Պատմության մեջ բազմաթիվ են դեպքերը, երբ արքաներն իրենց անձի համար զոհաբերել են 100 հազարավոր մարդկանց կամ ամբողջ երկրներ։ Ընդ որում հաճախ զոհաբերել են ոչ թե օտար ժողովուրդ կամ օտար երկիր, այլ սեփական ժողովուրդն ու հայրենի երկիրը։ Հազվադեպ կարելի է հանդիպել հակառակը, երբ արքան փրկելու համար իր ժողովրդին կամ երկիրը ինքն է զոհաբերել իր սեփական անձը։ Այդպիսի անձնազոհ ու բացառիկ տիրակալ էր Արտավազդ II, մեծ հայքի բանաստեղծ արքան, որն իշխել է Քրիստոսից առաջ առաջին դարում։ Արտավազդ արքայի ծննդյան թվականի եւ վայրի մասին մեզ ըստ էության ոչինչ հայտնի չէ։ Կարելի է ենթադրել, որ արքայազնը ծնվել է Տիգրան Մեծի մայրաքաղաքներից որևէ մեկում՝ Արտաշատում, Տիգրանակերտում կամ գուցե Անտիոքում։ Վերջին երկուսը կարճ ժամանակ են եղել հայկական տերության մայրաքաղաքներ։ Ամենայն հավանականությամբ արքայազն Արտավազդի մանկությունը, պատանեկությունը եւ երիտասարդությունն անցել է հիմնականում Արտաշատ մայրաքաղաքում, Արարատ լեռան ստորոտում, ուր նա մշտապես աչքի առաջ է ունեցել Սրբազան լեռան վեհաշուկ տեսքը։ Հին աշխարհի պատմիչների վկայությամբ Արտավազդը ստացել էր հիանալի կրթություն, հրաշալի տիրապետել է հունարենին եւ անգամ ստեղծագործել այդ լեզվով։ Հայտնի է, որ Տիգրան Մեծի օրոք հայոց արքունիք են հրավիրվել ժամանակի հայտնի փիլիսոփաներն ու գիտնականները։ Հույն նշանավոր պատմագիր Մետրոդորոս Կեպսացին Տիգրան Մեծի արքունիքում գրել է կենդանիների բանականության մասին իր հայտնի երգը, նաեւ Տիգրան Մեծի պատմությունը, որը դժբախտաբար չի պահպանվել։ Տիգրան Մեծի արքունիքում է ստեղծագործել նաեւ Ամֆիկրատես Աթենացին, որը հայտնի է իր նշանավոր մարդկանց մասին աշխատությամբ։ Ով կամ ովքեր են եղել արքայազն Արտավազդի ուսուցիչները, գուցե Մետրոդորոս Կեպսացին կամ Ամֆիկրատես Աթենացին կամ մեկ ուրիշը, որի անունը մեզ չի հասցրել պատմությունը։ Այնուամենայնիվ մի բան հստակ է, արքայազն Արտավազդը ստացել է իր ժամանակի աշխարհի լավագույն կրթությունը։ Արքայազն Արտավազդի քաղաքագիտական գլխավոր դպրոցը եղավ նրա հոր Տիգրան Մեծի բուռն քաղաքական իրադարձություններով հարուստ պատմական դարաշրջանը։ Ուսումնասիրողները կարծում են, որ Տիգրան Մեծի գահակալության վերջին արքայազն Արտավազդը եղել է հոր գահակիցը։ Արտավազդ II-ի իշխանության առաջին իսկ տարիները շատ հագեցած էին միջազգային բուռն իրադարձություններով։ Դեռևս Տիգրան II Մեծի իշխանության վերջին շրջանում Հայաստանը հայտնվեց նոր աշխարհաքաղաքական իրադրության մեջ, գտնվելով երկու գերտերությունների շահերի բախման կիզակետում։ Մեծ հայքի հետ դաշնակցելը կարևորում էին եւ Հռոմը եւ Պարթեստանը, քանի որ Հայաստանը գտնվում էր Սև, Կասպից եւ Միջերկրական ծովերի միջև եւ ուներ բացառիկ կարևոր ստրատեգիական դիրք։ Լավագույն տարբերակը Հայաստանի համար չեզոքություն պահպանելն էր եւ երկու տերությունների հետ բարի դրացիական հարաբերությունների հաստատումը, ինչը սակայն միշտ չէ որ հնարավոր էր։ Քրիստոսից առաջ առաջին դարի կեսերին Հռոմում պայքարում էին 3 քաղաքական աչքի ընկնող գործիչներ։ Դրանցից մեկը անվանի զորավար Գնեոս Պոմպեոսն էր, որը մեծ համբավ էր ձեռք բերել Միերդատ Պոնտացուն եւ Տիգրան Մեծին հաղթելուց Սիրիան Փյունիկյան պրովինցիայի վերածելուց հետո։ Մյուսը Հռոմի ամենահարուստ մարդ Մարկոս Կրասոսն էր։
որը իր կուտակած խոշոր հարստության շնորհիվ կարողանում էր քաղաքական մեծ ազդեցություն ձեռք բերել տարբեր պետական պաշտոնյաների վրա։ Երրորդ անձնավորությունը Հռոմի ամենաժողովրդական մարդ Հուլիոս Կեսարն էր։ Նրանցից յուրաքանչյուրին ինչ-որ բան պակասում էր լիարժեք հեղինակության և քաղաքական կշիռ ձեռք բերելու համար։ Այսպես Պոմպեոսը երազում էր Կեսարի պես ժողովրդականություն վայելել, Կրասոսը երազում էր Պոմպեոսի պես ռազմական փառք ձեռք բերել, իսկ Կեսարին պակասում էին թե մեկը, թե մյուսը։ Իրենց նպատակներին հասնելու համար և իրար չխանգարելու այդ գործում երեքն էլ եկան փոխադարձ համաձայնության և Քրիստոսից առաջ 60 թվականին կնքեցին մի գաղտնի համաձայնագիր։ Սա այսպես կոչված առաջին եռապետությունն էր։ Քրիստոսից առաջ 54 թվականին Պարթևստանի դեմ արշավանք կազմակերպելու նպատակով Մարկոս Կրասոսը եկավ Ասորիկ և տեսակցեց Արտավազդ II հետ, քննարկելով առաջիկա արշավանքի ծրագրերը։ Արտավազդի իշխանության սկզբնական շրջանում շարունակում էր գործել հայ-հռոմեական դաշնագիրը, որը կնքվել էր Արտաշատում Քրիստոսից առաջ 66 թվականին։ Այն ենթադրում է ռազմական փոխօգնություն։ Ուստի երբ Կրասոսը ժամանեց արևելք, հրավիրեց բանակցությունների Արտավազդ II-ին։ Արտավազդ արքան առաջարկեց նրան ռազմական օգնություն՝ 30,000 հետևակ և 16,000 հեծելազոր, սակայն մի քանի պայմանների դեպքում։ Պայմաններից առաջինը այն էր, որ արշավանքը պետք է իրականացվի Հայաստանի հարավային տարածքներով և ոչ թե հյուսիսային միջագետքով, ինչպես նախատեսում էր Կրասոսը։ Պատճառն այն էր, որ մինչև Էկբատան մայրաքաղաքը Պարթևստանի ճանապարհի կեսը անցնում էր մեծ հայքի թագավորությամբ և անցնելով այդտեղով հռոմեական և հայկական զորքերը ապահովված կլինեին ճանապարհի կեսին և անվտանգությամբ և բարենամթերքով։ Հաջորդ կարևոր պայմանն այն էր, որ ռազմական արշավանքը պետք է իրականացվեր ոչ թե հյուսիսային միջագետքով, ինչպես նախատեսում էր Կրասոսը, այլ Հայաստանի հարավային լեռնային շրջաններով։ Բանն այն է, որ պարթևական բանակը հիմնականում բաղկացած էր հեծելազորից, իսկ պարթևական հեծելազորը վատ էր կռվում լեռնային տեղանքում։ Բացի այդ, կար նաև երրորդ կարևոր պայմանը։ Եթե հայոց թագավորը հաներ 46,000-անոց բանակ Հայաստանից, պարթևները կարող էին պատասխան արշավանք սկսել նաև Հայաստանի դեմ, իսկ հայոց արքան հասկանալիորեն չէր կարող անպաշտպան թողնել իր երկիրը։ Կրասոսը սկզբում մեծ ոգևորությամբ ընդունեց Արտավազդի խորհուրդը, նույնիսկ գովաբանեց նրա իմաստությունը իր զորավարների ներկայությամբ, բայց այնուամենայնիվ որոշեց արշավանքն իրականացնել հյուսիսային միջագետքով։ Կրասոսը ուներ 42,000-անոց բանակ։ Քրիստոսից առաջ 53 թվականի գարնանը, ինչպես կանխատեսել էր Արտավազդ արքան, պարթևները նախահարձակ եղան երկու ուղղությամբ։ Պարթեստանի Օրոդես II արքան Սուրեն զորավարի գլխավորությամբ մի բանակ ուղարկեց Կրասոսի դեմ, իսկ ինքն անձամբ արշավանք սկսեց դեպի Հայաստան։ Պարթև արքայի այս քայլը ևս ցույց է տալիս, թե որքան վճռորոշ էր հայկական գործոնը տարածաշրջանում։ Արտավազդ արքան այդ մասին տեղեկացրեց Կրասոսին, կրկին հորդորելով զորքերով մտնել Հայաստան։ Կրասոսը կրկին մերժեց այդ առաջարկը և բնականաբար օգնական զորք չստացավ Արտավազդ II-ից։ Քրիստոսից առաջ 53 թվականի մայիսի 6-ին Խառան քաղաքի մոտ տեղի ունեցած վճռական ճակատամարտում հռոմեացիները ծանր պարտություն կրեցին, տալով 20,000 սպանված և շուրջ 10,000 գերի։ Սպանվածների թվում էին Կրասոսը, նրա որդին և բազմաթիվ հրամանատարներ։ Այդ ընթացքում սկսվել էին բանակցություններ Արտավազդ II-ի և պարթև արքա Օրոդես II-ի միջև, որոնք ավարտվեցին երկու հարևան երկրների միջև բարեկամական դաշինքի կնքմամբ։ Դաշինքը կնքվեց Արտաշատում և ամրապնդվեց պարթևների արքայորդի Բակուրի և Արտավազդի քրոջ ամուսնությամբ։ Խառանի ճակատամարտում հաղթանակած Սուրեն զորավարը Կրասոսի գլուխն ուղարկեց Արտաշատ, ուր տեղի էին ունենում դաշնակից արքաների հանդիսությունները։ Կրասոսի գլուխն Արտաշատ հասավ այն պահին, երբ Արտավազդ II-ը և Օրոդես II-ը թատրոնում դիտում էին Էվրիպիդեսի Բաքոսուհիները ողբերգությունը։ Այն նետվեց հայոց և պարթևաց արքաների առջև,
ի նշան հաղթանակի։ Ահա թե ինչպես է նկարագրում այդ իրադարձությունը պատմագիր Պլուտարքոսը։ Երբ պալատ բերեցին Կրասոսի գլուխը, ողբերգակ դերասան Յասոն Տրալացին արտասանում էր Էվրիպիդեսի Բաքոսուհիները ողբերգությունից Ագավեին վերաբերող հատվածը։ Այն պահին, երբ նրան ծափահարում էին, սրահ մտավ Սիլակեսը, երկրպագեց թագավորին և սրահի մեջտեղ նետեց Կրասոսի գլուխը։ Այս էր Կրասոսի արշավանքի վախճանը, որը վերջացավ ողբերգության նման։ Հայ պարթևական դաշինքն ամրապնդվեց ոչ միայն խնամիական ամուսնությամբ, այլև համատեղ ուժերով կազմակերպած ռազմական արշավանքներով։ Քրիստոսից առաջ 51-ից 50 թվականների, իսկ հետագայում նաև 40-ից 38 թվականներին Միացյալ Դաշնակից զորքերն արքայազն Բակուրի առաջնորդությամբ ասպատակեցին Պաղեստինը, Փյունիկիան, Ասորիքը և մտան Կիլիկիա։ Պահպանվել են նաև այդ արշավանքներին մասնակցած բուն հայկական բանակների զորահրամանատարների անունները՝ Վասակ և Բարզափրան Ռշտունի։ Հայկական բանակները վերադառնում էին մեծ ռազմավարով։ Արտավազդ երկրորդի գահակալության ողջ ընթացքում մեծ հայքի թագավորության մայրաքաղաքն Արտաշատն էր։ Այն հիմնել է հայկազուն Արտաշեսյանների դինաստիայի հիմնադիր Արտաշես I-ը Քրիստոսից առաջ 180-ական թվականներին։ Այն հիմնադրվել է Արարատյան դաշտավայրի առավելբերի և ջրառատ հատվածում, Արաքսի և նախկինում այստեղ Արաքսին միացող մեծամոր գետերի միջև ընկած եռանկյունու վրա, որը ստեղծում էր բնական պատնեշներ մայրաքաղաքի համար։ Արտաշեսը գնում է այն տեղը, որտեղ Արաքսը և մեծամորը խառնվում են, և այնտեղ բլուրը հավանելով քաղաք է շինում և իր անունով կոչում Արտաշատ։ Այնտեղ մեհյան է կանգնեցնում և բագարանից այնտեղ է փոխադրում Արտեմիսի արձանը և բոլոր հայրենական կուռքերը։ Արտաշատը շուտով դառնում է Մերձավոր Արևելքի առևտրատնտեսական և մշակութային խոշոր կենտրոններից մեկը, քանի որ գտնվում էր առևտրային ճանապարհների բանուկ խաչմերուկում։ Երևանի քաղաքի ամբողջ վայելչությունները, ինչ որ նա փոխադրել էր Արմավիրից, և ինչ որ հենց ինքն էր շինել, բերում է Արտաշատ և ավելի շատ բան էլ իր կողմից շինելով սարքավորում է իբրև արքայանիստ քաղաք։ Արտաշատը գրավում էր 450-ից 500 հեկտար տարածք և մասնագետների հաշվարկներով այստեղի բնակչությունը անցնում էր 100,000-ը։ Անտիկ պատմիչների վկայության համաձայն Արտաշատի տեղի ընտրության վայրում Արտաշես I-ին օգնել է կարթագենացի հայտնի զորավար Հանիբալը։ Պատմում են, որ կարթագենացի Հանիբալը այն բանից հետո, երբ տեղափոխվեց Հայաստանի Արտաշեսի արքունիք, եղավ նրա ձեռնարկումների և շատ այլ բաների համար նախաձեռնող և խորհրդատու օգտակար գործերում։ Նկատելով գեղեցիկ և հարմար դիրք ունեցող մի վայր, անմշակ և անուշադրության մատնված, կատարեց քաղաքի համար նախնական գծումներ, բերեց Արտաշեսին այդ վայրը և ցույց տալով նրան հնարավորությունները, համոզեց կառուցապատել։ Արքան ուրախացավ և ցանկացավ, որ հենց ինքը ղեկավարի աշխատանքները, մինչև որ կառուցվեց մեծ և շատ գեղեցիկ մի քաղաք, որն անվանակոչվեց արքայի անունով և հռչակվեց Հայաստանի մայրաքաղաք։ Պլուտարքոս։ Ակնհայտ է, որ Արտաշատ մայրաքաղաքը կառուցապատվել է միասնական նախագծով։ Շինությունները հարդարվում էին թե դրսից և թե ներսից։ Դրսից դրանք հարդարվում էին բարձրաքանդակներով, իսկ ներսից գունավոր սվաղով և որմնանկարներով։ Բավականին լավ էին լուծված քաղաքաշինության հետ կապված մի շարք խնդիրներ, ջրահեռացման, ջրամատակարարման խնդիրները, ոռոգման հարցերը։ Մայրաքաղաքի համար խմելու ջուր է բերվել տասնյակ կիլոմետր հեռավորությունից Գառնիից կավե խողովակների միջոցով։ Արտաշատում կառուցվել են ճոխապարանքներ, տաճարներ, թատրոն, բազմազան այլ շինություններ։
Սովորական կենցաղային իրերից բացի պեղումները բացահայտեցին արվեստի բացառիկ նմուշներ, ինչպիսիք են աստղիկ դիսուհու այս արձանը, հեծյալների արձանիկները, պերճանքի բարձրաճաշակ և բարձրարվեստ առարկաներ։ Ուշագրավ է, որ արտաշատում գտնվել են հասարակական բաղնիքներ, որոնց հատակին պահպանվել են խճանկարներ։ Սա բացառիկ երևույթ է ամբողջ Առաջավոր Ասիայի համար, քանի որ խճանկարներ ունեն միայն թագավորական բաղնիքները, իսկ այստեղ մայրաքաղաք Արտաշատում դա հանդիպում է հասարակական բաղնիքներում։ Արտաշատ մայրաքաղաքում էր գտնվում արքայական գլխավոր դրամահատարանը, որտեղ էլ հատվել են մեզ հասած արտաշեսյան դրամների մեծ մասը։ Արտավազդ երկրորդի դրամները երկու մետաղներից են հատված, երկու մետաղներից են թողարկված, արծաթ և պղինձ։ Արծաթի դրամները երկու անվանական արժեքի են, դրախմաներ, այսինքն 1 դրախմա և տետրադրախմաներ, 4 դրախմա։ Բոլոր դրամների վրա արտավազդը հանդես է գալիս արքայից արքա արտավազդ տիտղոսով։ Բայց տետրադրախմաների վրա նա ավելացրեց մի բառ ևս, աստվածային։ Աստվածային տիտղոսը ևս Արտավազդ երկրորդին ժառանգաբար անցել է Տիգրան Մեծից։ Հռոմեացի պատմիչներ Պոմպեոս Տրոգոսը և Հուստինոսը, ներկայացնելով Պարթևստանի գահին իշխած տիրակալներին, հայտնում են չափազանց ուշագրավ տեղեկություն։ Նրանք գրում են, որ Պարթևստանի գահին իշխել է հայոց արքա Տիգրանը, որին կոչում էին Աստված։ Տիգրան Մեծը Աստված տիտղոսով է ներկայանում նաև իր որոշ դրամների մակագրություններում։ Թագավորական նախների աստվածացումը Հայաստանում վկայված է դեռևս Վանի թագավորության Արարատ Ուրարտուի ժամանակաշրջանում, սակայն դա նախնի արքաների պաշտամունք էր։ Նախնի արքաների պաշտամունք հիշատակում է նաև Քրիստոսից առաջ 2-րդ դարում Արտաշես առաջինի օրոք։ Ապրող արքայի աստվածացումը իր կենդանության օրոք մեր իրականության մեջ վկայվում է միայն Քրիստոսից առաջ առաջին դարում։ Իրենց կենդանության օրոք աստվածացվում են Տիգրան Մեծը, Արտավազդ երկրորդը, Կոմագենեի արքա Անտիոքոս առաջին Երվանդունին, որը կառուցեց Նեմրութի նշանավոր սրբավայրը։ Տետրադրախմանների վրա Արտավազդը նույնպես պատկերված է թագով, գլուխը բաց, շատ ավելի բաց, քան դա Տիգրանի մոտ է, որտեղ ականջակալները թագի վեր են բարձրացված և երևում է նաև Արտավազդի նշանավոր զարդը, ականջողը, որը միշտ տարբեր մեկնաբանությունների տեղիք է տալիս։ Արտավազդը ականջողով հանդես է գալիս իր բոլոր թողարկումների վրա, որը իսկապես արևելքում ընդունված բան է եղել։ Մեկ ականջողով տիրակալներ տեսնում ենք նաև պարթևական Իրանում։ Հավանաբար դա թագավորական որևէ խորհրդանիշ է եղել, որը Արտավազդը կրում է։ Կենսագրությունների 33-րդ գրքում Պլուտարքոսը հիշատակում է հայոց պատմության 1-2 դրվագ, ուշագրավ դրվագներ։ Առաջինը այն է, որ նա խոսում է, որ 69 թվականին Տիգրան II-ը իր մայրաքաղաքում կառուցել է թատրոն։ Պատմական աղբյուրներից գիտենք, որ Տիգրանը իր մայրաքաղաքը և արքունիքը զարդարել է հունական արձաններով, հելենականացրել է հայոց աստվածների պանթեոնը և իրեն շրջապատել է հույն մտավորականներով։ Եվ Տիգրանակերտի պատերազմի ժամանակ, երբ Լուկուլոսը մտնում է մայրաքաղաք, տեսնում է այստեղ մեծ թվով դերասանական միավորումներ, սինոդոսներ։ Եվ հենց հաղթահանդեսի շրջանակում կազմակերպվում է թատերական հանդիսություն, որով էլ բացվում է Տիգրանակերտի թատրոնը։ Պլուտարքոսը խոսում է նաև այն մասին, որ Արտավազդ II-ը գրել է հունարեն ողբերգություններ, և եթե հույն հեղինակը շուրջ 150 տարի հեռավորությունից հիշատակում է Բարբարոս հեղինակի ողբերգությունները, սա նշանակում է, որ Արտավազդ II-ի ողբերգությունները հունալեզու գրականության մեջ ներկայացրել են որոշակի արժեք։
Եվ այստեղ ամենաուշագրավ պատմությունը, որ ներկայացնում է Պլուտարքոսը, վերաբերում է Եվրիպիդեսի Բաքոսուհիների բեմադրությանը։ Պիտի ասել, որ Արիստոտելից հետո ուշ հելենիզմի շրջանում եւ առհասարակ հռոմեական աշխարհում մարդիկ այլևս հանդես էին գալիս ոչ որպես դրամատիկական երկերի, գրական երկերի կենթանի վերարտադրողներ կամ հանդիսատես, այլ առավելապես ընթերցողներ եւ ունկնդիրներ։ Սա, ինչպես նշում են մասնագետները, նոր էլիտար մշակույթի, վերնախավային մշակույթի դրսևորումներ, երբ դրաման առավելապես ներկայանում է որպես ճարտասանության նյութ։ Եվ հավանաբար Արտավազդ II պալատում հենց այս սկզբունքն էլ գործել է։ Այստեղ փաստը մշակութային առնչակցությունն է, որ ունեցել է Արտավազդ II-ը մի մեծ հունական քաղաքակրթության հետ։ Հունալեզու թատրոնը Հայաստանում գոյություն ունեցավ միայն հելենիստական դարաշրջանում։ Դրան զուգահեռ դեռևս անհիշելի ժամանակներից կար հայալեզու ժողովրդական թատրոնը։ Հունալեզու թատրոնը Հայաստանում վերացավ հելենիզմի դարաշրջանի հետ, իսկ հայալեզու ժողովրդական թատրոնը շարունակեց իր գոյությունը նաև հետագա դարերում։ 1911 և 1927 թվականներին Հայաստանի հնամենի մայրաքաղաք Արմավիրից հայտնաբերվեցին երկու գրակիր քարակոթողներ։ Դրանցից մեկին փորագրված էր մեկ հայկական մեհենագիր արձանագրություն և 3 հունարեն գրություններ, երկրորդի վրա արձանագրված էին հունարեն 4 գրություններ։ Հայկական մեհենագիր արձանագրությունը մինչ օրս վերծանված չէ։ Հունագիր 7 հատվածների ուսումնասիրությամբ զբաղվել են բազմաթիվ մեծանուն գիտնականներ, հայտնելով տարբեր և իրարամերժ կարծիքներ դրանց բնութագրման ու կիրառման հարցերում։ Կատարելով տաղաչափական և բովանդակային հետազոտություն, հեղինակները եկել են այն եզրակացության, որ սրանք որևէ անհայտ հեղինակի ողբերգական տողեր են, և մի հեղինակի, որը քաջածանոթ է եղել Հեսիոդոսի, Եվրիպիդեսի և Մենանդրոսի ստեղծագործություններին։ Քանի որ գիտենք իր կենսագրություններում Պլուտարքոսը խոսել է այն մասին, որ Արտավազդ II արքան հունարեն գրել է ողբերգություններ, հետազոտողները հակված են եղել այս ողբերգական տողերը վերագրելու Արտավազդ II-ին։ Ահա Արմավիրի արձանագրություններից մի հատված։ Չկա ավելի ռազմատենչ դիցուհի, հաղթել է նա հսկաներին սարսափ սփռել, խոսքիս մեջ սնապարծ չեմ դնում ոչինչ, ոչ էլ մի բան, որ ճշմարիտ իմաստ չունի։ Հատուկ ուշադրության է արժանի այն հանգամանքը, որ հունարեն 7 արձանագրություններն էլ գրված են ոչ թե վիմագիր կոթողային ոճով, այսինքն ինչպես գրում էին քարի վրա, այլ մագաղաթի և խեցեղենի գրառումներում տարածված ոճով։ Որոշ ուսումնասիրողների կարծիքով Արմավիրում տարբեր ստեղծագործությունների հատվածներից կազմվել է ժողովածու, անթոլոգիա, ինչը կարող էր ուսուցողական նպատակ ունենալ և կիրառվել դպրոցում։ Կրասոսի մահից հետո Պոմպեոսի և Կեսարի միջև պայքարը մեն իշխանության համար բացահայտ բնույթ ստացավ։ Պայքարում հաղթեց Հուլիոս Կեսարը, որը կարողացավ 46 թվականին հռչակվել Հռոմի դիկտատոր, այսինքն դառնալ միազնյա տիրակալ։
Սակայն 44 թվականին Կեսարը սպանվեց Դավադիր հանրապետականների ձեռքով, որից հետո Հռոմում սկսվեց մի նոր քաղաքացիական պատերազմ։ Այս անգամ իշխանության եկան Կեսարի կողմնակիցները, որոնք կազմեցին 43 թվականին Քրիստոսից առաջ երկրորդ եռապետությունը։ Դրանք էին Գայոս Օկտավիանոսը, Մարկոս Անտոնիոսը եւ Մարկոս Լեպիդոսը։ Անտոնիոսը վաղուց երազում էր իր զորավարի փառքը մեծացնել, տիրանալ անհագ հարստությունների, իսկ այդպիսի հնարավորություն կարող էր տալ Հռոմի կողմից դեռ չնվաճված պարթևական տերությունը։ Սա էր պատճառը, որ Անտոնիոսը, ինչպես եւ իր նախորդ հռոմեացի կառավարիչները, որոշեց արշավանք ձեռնարկել Պարթևստանի դեմ։ Քրիստոսից առաջ 40-ից 38 թվականներին պարթևահայկական միացյալ ուժերի հաղթարշավները միջերկրական ծովի արևելանափին լուրջ անհանգստություն առաջացրեցին Հռոմում։ Քաղաքների բնակչությունը դժգոհ հռոմեական տիրապետությունից իրենց դարպասները բացում էին դաշնակից զորքերի առաջ։ Արևելք ուղարկվեց Բասոս զորավարը, որի դեմ վճռական ճակատամարտում Քրիստոսից առաջ 38 թվականին զոհվեց թագաժառանգ Բակուրը։ Իրադարձություններն ավելի անսպասելի ընթացք ստացան Քրիստոսից առաջ 37 թվականին։ Պարթև Օրոդես երկրորդ արքայի մյուս որդին, Բակուրի կրտսեր եղբայր Հրահատը, սպանելով իր հորը, տիրեց Պարթևստանի գահին։ Դրանից հետո նա սպանեց գահի բոլոր հնարավոր հավակնորդ իր հարազատներին, այդ թվում Բակուրից եւ Արտավազդ երկրորդի քրոջից ծնված տղա երեխաներին։ Հայ պարթևական դաշինքը խզվեց։ Քրիստոսից առաջ 38 թվականին Անտոնիոսն եկավ արևելք եւ նախատեսում էր նոր արշավանք Պարթևստանի դեմ։ Քրիստոսից առաջ 37 թվականին հռոմեական բանակը անակնկալ ներխուժեց Հայաստան։ Հայ պարթևական դաշինքն արդեն խզվել էր պարթևների պատճառով։ Արտավազդը մնաց մենակ եւ ստիպված էր ընտրություն կատարել կամ պարթևական արշավանքը վերցնել իր վրա կամ գնալ բանակցությունների հռոմեացիների հետ եւ վերաստանձնել Արտաշատի պայմանագրով Քրիստոսից առաջ 66 թվականի հայ-հռոմեական դաշնագրով ստանձնած պարտավորությունները։ Բնականաբար Արտավազդը գնաց երկրորդ տարբերակին։ Սկսեցին բանակցությունները Անտոնիոսի եւ Արտավազդի միջև։ Հաշվի առնելով Կրասուսի տխուր փորձը, Անտոնիոսը որոշել էր արշավանքն իրականացնել Հայաստանի տարածքով։ Բանակցությունների արդյունքում Արտավազդը համաձայնեց տրամադրել Հայաստանի տարածք արշավանքի համար, նաև համաձայնեց օգնական զորք տրամադրել Անտոնիոսին 6000 հեծյալ եւ 7000 հետևակ զինվորներով։ Քրիստոսից առաջ 36 թվականին 100,000 անոց բանակով եւ շուրջ 300 սայլերի վրա տեղավորված ռազմական տեխնիկայով, դրանք պարսպակործան մեքենաներ էին, քարանետ մեքենաներ եւ այլ տեխնիկա, Անտոնիոսը սկսեց արշավանքը։ Նա անցնելով Եփրատը Կարնո դաշտի տարածքով Արաքսի հովտով շարժվեց դեպի Ատրպատական։ Նա հենց արշավանքի սկզբում թույլ տվեց խայտառակ ռազմագիտական մի սխալ։ Առաջ անցնելով ռազմական տեխնիկայի, նա շտապեց պաշարել Ատրպատականի մայրաքաղաք Փրահասպան։ Օգնության շտապող պարթևական բանակը, տեղեկանալով, որ Անտոնիոսը հետևում է թողել ռազմական ողջ տեխնիկան, շրջանցեց պաշարված քաղաքը եւ հարձակվելով ռազմական տեխնիկայի եւ դրան ուղեկցող զորամասերի վրա ամբողջությամբ ոչնչացրեց այն։ Անտոնիոսը հայտնվեց բավականին բարդ իրավիճակում, նոր պատերազմը սկսած եւ ամբողջությամբ նա զրկվում է իր ողջ ռազմական տեխնիկայից։ Սա արդեն կանխանշում էր նրա մոտալուտ անհաջողությունը։ Ուստի Արտավազդը, հասկանալով, որ պատերազմը ի սկզբանե տանուլ է տրված, հետ քաշեց իր զորքերը։ Հռոմեական բանակը ծանր պարտություն կրելով նույն թվականի աշնանը նահանջեց Հայաստան։ Պլութարքոսի վկայությամբ, երբ հռոմեացի զինվորները ոտք դրեցին հայկական հողի վրա, ասեց բաց ծովում երկար թափառումներից հետո առաջին անգամ ցամաք տեսած, նրանք համբուրում էին քարերն ու ավազը եւ իրար գրկելով ուրախությունից լաց լինում։ Հայոց արքա Արտավազդը հռոմեացիներին տրամադրեց պարենամթերք եւ դեղորայք։
Ուշագրավ է, որ Անտոնիոսի արշավանքի ընթացքում Հռոմում նրա գլխավոր մրցակից Օկտավիանոսը նամակագրություն էր հաստատել Արտավազդ արքայի հետ։ Նա գաղտնի հորդորում էր հայոց արքային ոչնչացնել Անտոնիոսի արդեն ջարդված բարոյալքված բանակը, ինչը Արտավազդը իհարկե չարեց։ Խնդիրն այն է, որ բացի մարդասիրությունից Անտոնիոսի բանակը ոչնչացնելը չէր բխում նաև հայոց երկրի շահերից, որովհետև Անտոնիոսի ոչնչացումով Օկտավիանոսը շատ արագ Հռոմում կդառնար միապետ, ինչը չարիք էր դառնալու նաև Հայաստանի համար։ Սա ցույց է տալիս նաև Արտավազդի դիվանագիտական խորամտությունը։ Անտոնիոսի գլխավորած հռոմեական բանակը տվեց տասնյակ հազարավոր զոհեր, չնվաճելով անգամ մեկ թիզ հող։ Անտոնիոսը շտապեց Եգիպտոս իր կնոջ Կլեոպատրայի 7-րդի մոտ։ Հռոմեական սենատին գրած նամակներում նա փորձում էր արդարանալ իր պարտության ամբողջ մեղքը բարթելով իբրև թե Արտավազդի դավաճանության վրա։ Այդ դեպքում ակնկալելի էր, որ Անտոնիոսը պետք է պատժեր Արտավազդին, սակայն ինչպես։ Նա չուներ բավարար ուժ եւ Քրիստոսից առաջ 36-ից 34 թվականների ընթացքում երկու անգամ փորձեց խաբեությամբ հրավիրել Արտավազդին բանակցությունների։ Մի անգամ իբրև թե նոր պարթևական արշավանք իրականացնելու ծրագիր մշակելու, երկրորդ անգամ առաջարկում էր իր եւ Կլեոպատրայի որդուն Ալեքսանդրին ամուսնացնել Արտավազդի դստեր հետ։ Երկու դեպքում էլ Արտավազդը գիտակցելով, որ գործունի թակարդի հետ խուսափեց հանդիպումից։ Քրիստոսից առաջ 34 թվականին Անտոնիոսի զորքերը անակնկալ հարձակվում են Հայաստանի վրա։ Արյունահեղությունից խուսափելու նպատակով հայոց արքան գնաց բանակցությունների, մանավանդ, որ Անտոնիոսից ստացել էր բազում հավաստիացումներ նրա բարի մտադրությունների մասին։ Սակայն Անտոնիոսը խաբեությամբ ձերբակալեց Արտավազդին, նրա կնոջն ու երկու որդիներին։ Այն, որ սա նենգ քայլ էր եւ չէր տեղավորվում ազնվական էթիկայի նորմերի մեջ, վկայում է նաեւ հռոմեացի պատմիչ Դիոն Կասիոսը, նշելով, որ Անտոնիոսն Արտավազդին խաբելով, ձերբակալելով եւ շղթայելով մեծապես վարկաբեկել է հռոմեական ժողովրդի հեղինակությունը։ Խաբեությամբ իրականացրած այս գործարքից հետո Անտոնիոսը որոշեց անմահացնել այն եւ թողարկեց դրամ Հայաստանը պարտված մակագրությամբ։ Առաջին անգամ Հռոմը եւ Հռոմի տիրակալ Հռոմի զորավարը թույլ տվեց իրեն թողարկել դրամ Հայաստանի նվաճման առիթով։ Առաջինը դա արեց Մարկոս Անտոնիոսը։ Ինչով էր դա պայմանավորված։ Հայաստանը նվաճելով նա ուղղակի ցանկացավ հայտարարել, որ ինքը արդեն ամբողջ արևելքի տիրակալն է։ Եվ քանի որ Պարսկաստանը բնականաբար չնվաճվեց, չնայած բազմաթիվ պատերազմներին, ապա Հայաստանի նվաճումը միանգամից բարձրացնում էր Հռոմի կարգավիճակը միջազգային իրավունքի տեսանկյունից եւ հատկապես այն տիրակալի, այն զորավարի, որին հաջողվել էր Հայաստանը նվաճել։ Երբ որ մենք նայում ենք Մարկոս Անտոնիոսի թողարկումները Հայաստանի նվաճման առիթով, մենք նույնպես զգուշավորություն ենք տեսնում։ Առաջին դրամների վրա ընդհանրապես որևէ հիշատակություն չկա Հայաստանը նվաճված։ Միայն հայոց թագն է պատկերված եւ պատկերագրությունները միայն վերաբերվում են Մարկոս Անտոնիոսի տիտղոսներին։ Երկրորդ թողարկումը կարելի է կապել 34 թվականի հետ Քրիստոսից առաջ, երբ որ Մարկոս Անտոնիոսը գերեվարեց Արտավազդին։ Այդ դրամների վրա դիմերեսին պատկերված է Կլեոպատրան։ Դրամի դարձերեսին ուղակի գրված է Անտոնի, նույնիսկ Անտոնիոսի, Մարկոս Անտոնիոսի լրիվ անունը չի գրված։ Եվ գրված է հետևյալ գրությունը. Հայաստանը պարտված, ոչ թե Հայաստանը նվաճված,
Ցավոք սրտի մեր շատ մասնագետներ ուղղակի նշում են, որ թողարկվել են դրամներ Հայաստանի նվաճման առիթով, բայց Մարկոս Անտոնիոսը ոչ մի դրամի վրա չի հիշատակում Հայաստանը նվաճված։ Նա գրում է Հայաստանը պարտված։ Դրանք լրիվ տարբեր մեկնաբանություններ են, լրիվ տարբեր հասկացություններ են։ Հայոց բանակն արքայի ձերբակալումից անմիջապես հետո թագավոր հռչակեց նրա որդի Արտաշես II-ին, ինչը դատելով փաստերից հրահանգել էր հենց Արտավազդ II-ը բանակցությունների գնալուց առաջ։ Այսինքն նա աչքի առաջ ուներ նաև վատթարագույն տարբերակը եւ այդուհանդերձ գնաց անձնազոհ քայլի։ Դժբախտաբար Քրիստոսից առաջ 34 թվականին Արտաշես II-ը անհաջողություն կրեց հռոմեացիներից եւ իր զորքերով ժամանակավոր ապաստան գտավ Պարթևստանում։ Անտոնիոսը թալանի եւ կողոպուտի ենթարկեց մեծ հայքի բազմաթիվ գավառներ եւ Հայաստանում թողնելով հռոմեական կայազորներ վերադարձավ Եգիպտոս։ Նա մայրաքաղաք Ալեքսանդրիայում կազմակերպեց հաղթահանդես, որի ընթացքում պահանջեց գերի տարված Արտավազդ II-ին եւ նրա ընտանիքին խոնարհվել եւ երկրպագել Կլեոպատրային, դրա դիմաց ազատություն խոստանալով։ Սակայն վեհանձն հայոց արքան եւ հայոց արքայական ընտանիքը կտրուկ մերժեցին, արժանանալով անգամ թշնամի հռոմեական միջավայրի հիացմունքին։ Անտոնիոսը վերադարձավ Եգիպտոս, իր հետ տանելով թե Առատ ավար եւ թե Արտավազդին իր կնոջ ու որդիների հետ, եւ մյուս գերիների հետ նրանց եւս իր արչեւից Ալեքսանդրիա ուղարկելով իբր հաղթահանդեսի շքերթի համար, ինքը քաղաք մտավ մարտակարգի վրա։ Կլեոպատրան նստած էր բազմության մեջտեղ արծաթապատ բեմում ոսկեզոծ գահավորակի վրա։ Սակայն հայերը ոչ աղերսեցին նրան, ոչ իսկ երկրպագեցին, թեպետև նրանց շատ էին ստիպում եւ շատ էին հուսադրում ազատություն խոստանալով։ Եվ որովհետև Կլեոպատրային պարզապես իր անունով կոչեցին, նրանք վեհամիտ մարդկանց համբավ շահեցին, բայց եւ նույն այդ պատճառով ենթարկվեցին խիստ չարչարանքների։ Անտոնիոսի եւ Օկտավիանոսի պայքարը Հռոմում գերագույն իշխանության համար իր վերջակետին հասավ Քրիստոսից առաջ 31 թվականի սեպտեմբերի 2-ին Հունաստանի Ակտիում քաղաքի մոտ տեղի ունեցած ծովային ճակատամարտում։ Անտոնիոսը պարտվելով ինքնասպան եղավ։ Քիչ անց նրա ճակատագիրը կիսեց նաև Կլեոպատրան։ Սակայն մինչ այդ Քրիստոսից առաջ 31 թվականի հոկտեմբեր ամսին մահապատժի ենթարկեց Արտավազդ II-ին, որի գլուխն ուղարկվեց Անտոնիոսի եւ Կլեոպատրայի դաշնակից Ատրպատականի արքա Արտավազդ Մեդացուն կամ Մար Արտավազդին։ Արտավազդ երկրորդ արքան պատմագրության մեջ արժանացել է շատ իրարամերժ գնահատականների։ Եթե հունահռոմեական պատմիչները հիմնականում նրա մասին խոսում են չեզոք դիրքերից, իսկ երբեմն նույնիսկ ընդգծված համակրանքով նրա արքավայել պահվածքի համար գերության մեջ, ապա հայ պատմագրության մեջ Արտավազդի գնահատականը կարծես թե բացասական է։ Մասնավորապես Մովսես Խորենացին Արտավազդ երկրորդի մասին նախ խոսում է շատ կարճ, երկրորդը շատ բացասական գույներով, ներկայացնելով, որ Արտավազդը մատնված էր անգործության եւ շատ հաճախ նույնիսկ փնովում էր իր իսկ զորքերի կողմից։ Ինչով է պայմանավորված աղբյուրներում նման գնահատականների հակասականությունը։ Արտավազդ երկրորդը որպես պետական գործիչ ավելի շուտ դիվանագետ էր, քան ռազմիկ արքա։
Հավանաբար դա կապված էր նաև նրա կրթության ու դաստիարակության հետ։ Լինելով Տիգրան II-ի կրտսեր որդին, ամենայն հավանականությամբ Արտավազդին նախապատրաստում էին ոչ թե որպես գահակալ, այլ որպես որևէ քրմական պաշտոնիկ, եւ գլխավոր քրմապետի համար։ Սրանով պետք է բացատրել նաև նրա ստացած փայլուն միջազգային կրթությունը։ Սակայն հանգամանքների բերումով հենց Արտավազդն էր, որ հանդիսացավ Տիգրան Մեծի ժառանգը եւ ժառանգեց գահը մի իրավիճակում, երբ հարևան տերությունները անթաքույց Հայաստանի նկատմամբ վարում էին ակտիվ քաղաքականություն։ Ապավինել այս պայմաններում բացառապես դիվանագիտությանը իմ համոզմամբ հենց դա էր պատճառը, որ հանգեցրեց այս Արտավազդ II-ի քաղաքականության անհաջողությանը։ Մյուս կողմից Արտավազդ II-ը դրսևորեց դիվանագիտի բարձր հատկանիշներ եւ կարողացավ իր անձնական զոհողության գնով երկիրը հնարավորինս զերծ պահել պատերազմներից։ Սա խոսում է նրա զուտ մարդկային բարձր արժանինքների մասին։ Մեծ հայքի արքա Արտավազդ II-ն իշխեց Քրիստոսից առաջ 55-ից 34 թվականներին։ Նա պատմության մեջ մնաց որպես աշխարհի հազվագյուտ տիրակալներից մեկը, որը հանուն իր ժողովրդի ու երկրի զոհաբերեց սեփական անձը։ Նա նաև մեծ մտածող էր ու բանաստեղծ։ Նա գրում էր ողբերգություններ, ճառեր ու պատմական երգեր։ Նա իր կենդանության օրոք աստվածացվեց իր ժողովրդի կողմից, նույնացվելով Արևի Աստծո հետ։ Այդպիսին էր մեծ ու հայրենապաշտ տիրակալ Տիգրան Մեծի որդին, արքայից արքա Արտավազդ II-ը։ Նրան ժողովուրդը սիրում ու մեծարում էր որպես աստվածային արքա, որպես Արևի Աստծո երկրային մարմնացու։ Քրիստոսից առաջ 31 թվականի վերջին Արտավազդ II-ի որդին Արտաշես II-ը վերադարձավ Պարթևստանից, հաղթեց եւ գերեց Ատրպատականի արքա Մար Արտավազդին։ Նա վերականգնեց մեծ հայքի անկախ թագավորությունը եւ Ատրպատականը միացրեց իր պետությանը։ Արտաշես II-ը ջախջախեց եւ սրի քաշեց Հայաստանում գտնվող ռոմեական զորքին, լուծելով նաեւ իր ծնողների մահվան վրեժը։ Նրա դրամների վրա եւս դաջվեց արքայից արքա տիտղոսը, որը վաստակել էր Տիգրան Մեծը իր փառահեղ հաղթանակներով եւ որը կրեցին Արտավազդ II-ն ու նրա բոլոր հաջորդները։